ես Հովանեսն եմ, Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջի մեխատրոնիկա մասնագիտության 4-րդ կուրսի ուսանող։ Մի քանի պրակտիկ դասընթացներից հետո նախագծեցի ու պատրաստեցի շշալեսման ոսկագիծը։ Դրա օգնությամբ կարող ենք հասկանալ կարտադրական ոսկագծերի աշխատանքի սկզբունքը։ Հիմա միտք կա նախագծելով ուսումնասիրելով ներկայումս առկա արտադրական հոսկագծերի աշխատանքի սկզբունքը, իրենց աշխատանքը ու աշխատանքի ընթացքում առաջացող խնդիրները, ոնց որ միտք կա վերցնելու, ուղղելու այդ խնդիրները ու օգտագործելու մեր հոսկագծում։ Լսնելու է քանի վարկյան որ տվել ենք 5 վարկյան, լսնելու է ինքը 5 վարկյան։ Աշխատանքը կայանում է Մայիսկանում։ Վրան կա 3 ինֆրակարմիր տվիչներ, առաջինը, որը նկատում է տարան, երկրորդը, որը ստուգում է, որ տարա է ոսկագծերը, ոչ թե ուրիշ օբյեկտ, եւ վերջի տվիչը հասնելով ոսկագծի վերջում, ինքը ուղղակի կանգնում է։ Այստեղ կարող ենք տեսնել մի քանի բլոկներ, առաջին բլոկը ինքը ջրի ռեզերվուարն է, որտեղ պոպը քաշում է, որ լցնի։ Երկրորդ բլոկը կառավարման բլոկն է, որտեղ որ կառավարվում է տվիչները եւ շարժիչները։ Երրորդ բլոկը ինքը լարման սնուցման բլոկն է, որտեղ որ տված են տարբեր լարումներ տարբեր համակարգերի համար։ Հիմնականում կառավարվում է շարժիչներն ու պոմպը։ Օգտագործել ենք շարժիչներ, ինքը 12 վոլտ լարման շարժիչներ են, ուղղակի իր ոնց որ արագության կարգավորումը տվել եմ լարումով, ոչ թե ինչ-որ ուրիշ կոնտրոլերներով։ Հոսկագիծը պատտվում է երկու ծայրերին դրած բարաբանների օգնությամբ։ Օգտագործել եմ երկու շարժիչներ, որովհետև մի շարժիչը չէր կարում պատրաստյալ լցած շիշը տանել։ Երկու բարաբանների վրա կա կաշի փաթաթած, որը որ արդեն որի վրա դրվում է պատրաստյալ շիշը։ Հետո օգտագործած է տվիչներ, եթե ուզում եք կարամ իրենց ինքը ինֆրակարմիր տվիչներ են, այսինքն երբ օբյեկտը տեսնում է իրենց դեմքը, ունի արդեն մեկ արժեքը։ Ամեն տվիչի մեկ արժեքի դեպքում կատարում է տված գործողությունը։ Կառավարման բլոկները մեջ օգտագործած է երկու էկրաններ, OLED ու LCD էկրաններ։ Կառավարման համակարգը Arduino Mega-ի վրա ծրագիրը գրած է Arduino IDE ծրագրային փաթեթով։ Հիմա մենակ շշալցման մասը կա, հետագայում որ արդեն ինքը ոնց որ ամենասկզբից մինչև վերջ պատրաստի product list-ը ինքը կանգ չի ունենալու։ Ինքը արդեն աշխատելու է այնքան, մինչև որ արդեն ես stop չտամ իր համակարգը, աշխատանքը։